Բարև ձեզ։ Ես ես այսօր կպատմեմ Հովհաննես Թումանյանի Կիկոսի մահայակաթը։ Մոզի մոդելը պատրաստելու համար մեծ անհրաժեշտ է 3 իրար հավասար քառակուսի թղթեր դնենք։ Մարմինը պատրաստելու համար մեծ անհրաժեշտ է 2 քառակուսի թղթեր։ Վերցնում ենք մի քառակուսին, դնում ենք, ծալում ենք անկյունագծով, դա բացում ենք, դա մյուս անկյունագծով ենք ծալում։ Մոդելը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է այսպիսի ինչ։ Հեքիաթի համար անհրաժեշտ տեսարանները մեզ համար կնկարի Սերոփը։ Կնիկեն լինում, ունենում է 3 աղջիկ, մի օր էլ հել աշխատերիս է լինում, ծավում է, մեծ աղջկան ղրկում է ջրի, մեծ աղջիկը կոզն առնում է ձերը, գնում, աղբրի գլխին մի բարձր ծառ է լինում, այս սարը որ տեսնում է իրեն իրեն միտքյանում, հիմի որ ես մարդի գնամ, ունի որդի ունենամ, անել դնեմ Կիկոս, Կիկոսը կա, այս ծառը բարձրանա, վեր ընկնի, քավը դիպչի մեռնի, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, տեղն ու տեղը նստում է ծառի տակին ու սկսում է սուկ անել, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոս, անուն է Կիկոս, վերի երավ ծառի, ծացնգավ քարի, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, մայրը սպասում է, սպասում, տեսնում է չեկավ, միջնեք աղջկան է ղրկում, ասում է, գնամ տես քո տան չի ուշացավ, միջնեք աղջիկն է գնում, մեծ քույրը սա գլուխը հեռվից որ տեսնում է, ձեն ավել է բարձրացնում, արի, արի, անբախտ մոր քույր, տես քո Կիկոսին ինչ եղավ, ի՞նչ Կիկոս, բա չես ասի, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոս, անուն է Կիկոս, վեր ելավ ծառին, ծած ընգավ քարի, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, մայրը սպասում է, սպասում, տեսնում է չեկա, պստիկ աղջկան է ղրկում, ասում է, աղջի, մի գնացես քույրերը տան չի ուշացան, գնացին հետ չեկան, հիմի պստիկ աղջիկն է գնում, գնում է տեսնում 2 քույրերն էլ աղբրի գլխին նստած լաց են լինում, կան չեք լացնում, մեծ քույրը թե բա չես ասի, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոս, անունը Կիկոս, վեր ելավ ծառի, ծած ընգավ քարի, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, վայ քու մոր քուրին Կիկոս ջան, ծայր է գլխին տալիս, նստում յուսների կողքին ու ձեն ձենի տալիս, մայրը սպասում է, սպասում, տեսնում է չեկան, ինքն է գնում, հեռվից իրենց մոր տեսնում են թե չէ, 3 աղջիկն էլ կանչում են, արի, արի, անբախտ տատի, տես քո թորան գլուխը ինչ է եկել, ինչ թորայի աղջիկեր ինչ է պատահել, մեծ աղջիկը թե, բա չես ասիլ այ մեր, գնացի մարդի, ունեցա որդի, գդակը պոպոս, անուն է Կիկոս, վեր ելավ ծառին, ծած ընգավ քարին, վայ Կիկոս ջան, վայ որդի ջան, վայ քուրնանա քո տատի աչքերը Կիկոս ջան, մեն էլ է ծնկանը զարկում, նստում աղջիկերքի կողքին ու սկսում են սուկ անել, մարդը տեսնում է կնիկներ գնաց աղջիկի երկի հետևից, սա էլ չեկավ, ասում է, մի գնամ տեսնեմ, ես ինչի ուշացան, վեր եկենում գնում, կնիկն ու աղջիկի երկը սրա գլուխը հեռուից տեսնում են թե չէ, մի անգամից կանչում են, արի, արի, անբախտ պապի, տես քո թորան գլուխը ինչ է եկել, ինչ թորայի աղջիկ երկին չէ պատահել,
մեծ աղջիկը թե ոչես ասել այեր գնացի մարտի ունեցա որդի գդակը պոպոս անունը Կիկոս վեր ելավ ծառի ցած ընկավ քարի վայ Կիկոս ջան վայ որդի ջան սրանց միջի խելոքը հերն էր ասում է այ հիմարներ ի՞նչ եք ստանը ստացրած լինում ինչքան է սոքան եք ինչքան է լավ լինեք Կիկոսը հո չի կենթանանա վեր կացեք եկեք գնանք մեր տունը Մարդ կանչենք, զամ ու պատարակ անենք, Կիկոսի քելեխը տանք։ Աշխարհի կարգն է, ինչպես եկել է, այնպես էլ պետք է գնա։ Դու ի՞նչ ասես, սրանց ունեցած չունեցած, չորս օտանի մի եզ է լինում, ունեցած փոշին էլ մի քթոց ալյուր։ Գալիս են, ես մի քթոց ալյուրը հաց եմ պատրաստում, ես եզը մորթում, ժողովուրդ են կանչում, ժամ ու պատարակ են անում, Կիկոսի քելեխը տալիս են, որ նոր հանգստանում են։